Բարեբախտաբար նրանց առողջական վիճակը ամեն օր ավելի լավանում է եւ ծայրահեղ ծանր վիճակում գտնվող մեր պացիենտի վիճակն էլ օրեցօր ավելի կայունանում եւ դեպի ապաքինում ենք գնում։ Կյանքին վտանգ չի սպառնում։ Չէ, այլևս որևէ մեկի կյանքին վտանգ չի սպառնում։ Ում վիճակը որ թեթև էր դուրս է գրվել կամ վերականգնողական ընթացքի մեջ է, բայց ծանր եւ ծայրահեղ ծանր պացիենտները դեռ բուժման ընթացքի մեջ են։ Եղել են 6 վիրավոր, որոնցից 3-ը դեռ ստացիոնար բուժական օգնություն են ստանում։ Ես չեմ կարող ասել դուրս են գրվել, որտեղ նրանք ծառայության մեջ են գտնվում, դեռ կարող է, այո։